փորձառությունն է ցանկանում իրականացնել, պատճառաբանելով ներդրումը, ռուսիկանության ներկայացեցինք անպատասխան փաստաթղթեր, մասնավորապես, որ ներդրում չկարող դիտվել այնքան, որքան առկա է վեր կողմերի միջև, կողմերի միջև առկա է պայմանագիր, ավելի դատանում քննվում այս գույքի, վիճելի գույքի հետ կապված դատական ռուսկա։ Այդ բոլոր փաստաթղթերը ներկայացրեցինք, եւ քիչ առաջ ռուսիկանության կողմից տեղեկացրեցի, որ պիտի դիտվեն այդ փաստաթղթերը եւ ռացիչ ուսումնասիրության կարիք են տեսնում, այս պահին ներդրումը չեն կատարել։ Ես ցանկանում եմ արձանագրեմ, որ վերջերս նման գործարքները ռուսիկանության կողմից առևտրանում են այդ ակնհայտը եւ նման նախադեպը պետք է ցույց տալ անդունատրել։ Այսինքն կառավարության որոշման իմաստը նա է, որ արդեն արկայ ներդրում, եւ չկա պայմանագիր, չկա դատարան դատական գործը։ Եվ եթե դա արդեն ունեն ռուսիկանության գործարքը չունի հակառակ պարագայում դատական իշխանության գործարքը իրականացնում։ Եվ ցանկանում եմ փաստել, որ ռուսիկանությունը ունի պոզիտիվ պատկանելություն կամ մեր քաղաքական այն ոչ իր ամենական գործունեությունները քաղաքացի փոխարտական։ Սա այդ դեպքում էլ հետամուտք դերերում չէր, դա ցանկանում եմ փաստել, որ ռուսիկանության նախնում էր այն եկել գործունեությունը իրականացնել, ընդ որում ընտանը երեկը վանչապատությունը կարեկան կտղայի երեկա, եվ ռուսիկանության գործունեությունը ձեռք են դրել վաղ, որը պաստված է ռուսական էպիկրիզով, դա ևս անդրադրել է, և հետագայում ևս պետք է ռուսիկանության գործունեությունը իրականացնել, միանշանակ հաշվի առնել ռուսիկան ընթացքում այդ երկա և այդ ռուսակների ընթացքում այն բավական հաճալի և առանձին։ Պարոն Բաղդասարյան, ինչով էր պայմանավորվածա, որ շուրջ երկու ժամ տևեց, մինչև որոշվեց, թե ինչ գործողություն պետք է իրականացվի, թե ոչ։ Դա կապված ոստիկանության ոստիկանների գործողությունների հետ կապված, չեմ կարող ասել, համենայն դեպս ենթադրում եմ, որ որոշակի հարցադրումներ էր արվում վերադարձության կարգով եւ այլն։ Ավելին, այս գործում ես տեղեկացնեմ, որ ամիսներ առաջ ևս ոստիկանության ցանկացած գործողություն իրականացնի, բայց իրական վարչական շրջանի հետը ծանոթանալ փաստաթղթերի, հաստատ է տվյալ է, որ ներդրում չկա, գործողությունները չեն իրականացնում։ Եվ նման պայմաններում կրկին գործողությունները ևս չեն իրականացնում։ Օրենքում հստակ համաձայն կեսա, որ վարկատարության դեպքում եղել է ժամկետ դրամի եւ անձնական կառավարության որոշման մասին, որ ակնհայտ է ներդրումը։ Եվ կառավարության որոշումը չկա վերապահում, եթե անձ ունի պայմանագիր, եթե անձը անգամ չունի պայմանագիր դիմել դատական պաշտպանության և դատանի վարչության դոսկա, դա չի դիմում ներդրում։ Եթե ավելի քան պարզ դրված է, և շատ տարօրինակ է, ես վերջերին կաների նման գործողությունը, որ դիտում են, որ չի առաջանում։ Հստակ ժամկետների մասին կուզեիք նշել, եթե ավարտվել է, լրացվել է ժամկետը կողմերի միջև պայմանագրային ժամկետը, քանի ամսվա մասին է խոսքը, ոնց է այդ գործընթացը։ Դա քաղաքացիական օրենսգրքով կարգավորվում է, նայեք, եթե պայմանագիրը վարձակալության ժամկետով է գրված և ժամկետի ավարտին կողմերից որևիցե մեկը չի դադարեցնում, գրավոր չի դեմում, օրենքի ուժով դա դիտվում է անորոշ ժամկետով կնքած վարձակալության պայմանագիր, ինչը որ մենք ես դրվագում ենք, և ավելին դրան գումարվեց նաև դատանի վարորդին քննվող գործը։ Նման պայմաններում ես նաև ողջունում եմ ոստիկանությունը, որ լրացուցիչ ուսումնասիրությունը ցանկանում, որտեղ երկրների գործողությունները լինել է ոչ իրավիճակ եւ անհրաժեշտ։ Շնորհակալ եմ։